Բարև սիրելիներս, մեզ մոտ օրը կիրակի է, սա կլինի նոր օրվա վլոգը, նոր վլոգի սկիզբը։ Մենք եկել ենք ելակ հավաքել, հիմա ցույց կտամ։ Այսպես դաշտ է, էս ճուտիկս, վերցրել ենք քորբերը ելակի ու կհավաքենք, ինչքան ուզում ենք, հավաքում ենք ինքներս ու նոր վերցնում ենք։ Ոնց ճուտի։ Կծի։ Կողո շատ սարքենք, մարմելադ սարքենք, շատ հավաքենք։ Ճուտ։ Ինչքան ես հավաքե։ Արմեն, հələ նայ ինձ, ինչքան ես հավաքե։ Հələ ցույց տուր։ Օպրեզուպա։ Բայց այտենց միս շպրտի, լավ, կլախճ։ Ապրես, ապրես, ապրես։ Արմեն, հələ նայ այստեղ, մամային նայ, մի հատ։ Մամային նայ։ Ես հավաքեցի ելակները, վերջացրեցի, 2 կիլո եղավ և 2 կիլոյի համար վճարեցինք 10 եվրո 49 ցենտ։ Երկու զամբյուղն է ես եմ հավաքել և գանձապահի մոտից նաև գնեցինք, կոնկրետ չգիտեմ մեջ ինչ ա, բայց ոնց որ ժելատին ա, որովհետև ջեմը ավելի ժելեին նման է դառնում։ Մենք դաշտից հետո եկել ենք այգի մի քիչ խաղալ, Արմենը, նոր կգնանք տուն, ինքը քնի, իրան քնելուն։ Մարդ չկա այս այգում, շենքի այգի ա ինչ որ, բավականին շատ հարմար տարածք ա։ Ելակը լվանում եմ, հիմա սոդան արել եմ, մի քիչ կթողեմ այսպես ինքը մնա, մի քանի րոպե, հետո հատիկ-հատիկ կլվանամ, մաքրեցի էդ իրա մասերը, հատիկ-հատիկ կլվանամ, որ իրա հանկարծ ինչ որ կեղտ, հող, բան մնացած վրեն չլինի։ Պատրաստման ընթացքը չեմ նկարել, 1 կիլոգրամին օգտագործում եմ 1 փաթեթը և 500 գրամ շաքարավազ։ Իրան եփում ես ու ջեմն ավելի պինդ է լինում։ Դե ինձ սիրելիներս այսօր այսքանը, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։